Է ցույց տվեք։ Եղ բայ։ Բնականական ուժեր են այստեղ։ Այդ չեմ նկատել այդ մեկը։ Արդյոք չեք ախնում, որ հրահրում կսկսվի եւ պատասխանատվությունը կբացվի։ Չէ։ Բացարձակ ոչ։ Ինչի՞ս պիտի վախեն։ Սպասան։ Իրենք հիմա զուշացնում են որևէ հրահրում իրենց կողմից եւ լինելով իրենց կողմից միայն։ Այդ նշանակում իրենց վերջը բարձ բունի մաստով։